Ազգային ժողովի տիրույթից այն դուրս է եւ համանդրական հանրակրթեն չեղարկելը կարող է կանել միայն հարցը ՍԴ ուղարկելով եւ հակասահմանադրական ճանաչելով Ես վստահ եմ, որ մենք այս օրերին սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի լուծման առումով կլսենք շատ տարբեր տեսակետներ, այդ թվում իրարամերժ, այդ ինչ նկատի ունեմ իրարամերժ ասելով, մենք նկատի չունեմ կոնկրետ Դավիթ Հարությունյանն այս պահին, նկատի ունեմ, որ չեմ բացառում, որ մենք կլսենք տեսակետներ, որը հակասում է նույն մարդկանց նախկինում արած հայտարարություններին. Իրականությունը հետևյալն է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև աշխարհում կան կորոնավիրուսով պայմանավորված սահմանափակումներ։ Եվ այստեղ ամենամեծ պատասխանատվությունն է որևէ կերպ չվտանգել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջությունը և կյանքը։ Ինչ վերաբերում է հանգուցալուծման ճանապարհներին, եզրակացեն, թե ինչ պետք է լինի վերջում հանգուցալուծումը, ես առաջարկում եմ, որպեսզի մենք սպասենք նախև առաջ Վենետիկի հանձնաժողով մարկված հարցման արձագանքին, այնուհետև մենք կներկայացնենք մեր դիրքորոշումը, թե ինչպես ենք առաջ շարժվում։ Հարցման բովանդակությանը տեղյակ չեմ, Մարդարադատության նախարարությունն է ուղարկել հարցումը, կսպասենք եւ մեր դիրքորոշումը կներկայացնենք հստակ։ Տեկ են մակունց։ Ճիշտ է, վերջին օրերին որ հանրակրվեն, դուք արդեն գիտեիք, որ հաշվարկել էիք, որ հանրակրվեն կարող է ձախողեք, դրա համար նորից վերում եք ազգային ժողովի դիմում, որտեղ նման տեսակետները ունեն։ Ես կարծում եմ, որ տեղին չեն նման հայտարարությունները, հատկապես այն պարագայում, երբ նորից ենք ասում, երբ քարոզարշավը մենք լայն քարոզարշավ անցկացնելու մտադրություն ունեինք եւ մենք ունեինք նաեւ նախնական գնահատականներ իրավիճակի վերաբերյալ եւ ամենը պայմանավորված է բացառապես այս պահին կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակը։ Դիտեք, մոտիվ առաջարկները իրավիճակի լավագույն լուծումը հակաճգնաժամ այն խորհուրդ կամ կառավարություն ստեղծելն է։ Սրա հետ կապված նաև վերջի օրերին ծնախնի ղեկավար Արտուր Վանեցյանը նման հայտարարություն արել։ Սրա հետ կապված դուք ինչ կարծիք ունեք, ասել կառավարությունը պետք է ստեղծի հակաճգնաժամ այն կառավարություն կամ խորհուրդ։ Կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակը հաղթահարելու համար կառավարությունը ձևավորել է պարետատումը եւ պարետատումը զբաղվում է աշխատանքների համակարգմամբ եւ խնդիրների լուծում տալով։ Անհրաժեշտությունից ելնելով ես վստահ եմ, որ պարետատումը հաղորդակցվում է եւ քննարկումներ կազմակերպում է առանձին մասնագետների, անհատների, նաեւ կառույցների հետ, այնպես որ ամբողջ իրենց տիրույթումը եւ ես կարծում եմ, որ պարետատունը անհրաժեշտ անմիջոցառում կդառնարկի այդ կապակցությամբ։ Եվ Քաջարանի դեպքերի մեջ դուք արդեն քաղաքական ենթատեքստ տեսնում եք, թե ինչի մասին նաեւ Քաջարանի քաղաքապետն էր խոսում, եւ բացի այդ նաեւ խոսում էր այն մասին, որ ոստիկանությունը ոչ համաշխարհային կիրառել բռնության հետքեր կային եւ հերթական անգամ ոստիկանությունը մեղադրում էին բռնարարք իրագործելու մեջ։ Դուք ինչպես եք նահատում արդյոք ոստիկանությունը համաշխարհային առում կոնկրետ Քաջարանում եւ ոչ միայն Քաջարանն առնչող հիմա առանձին դեպքերն էպես կնշեմ մասնավորապես Քաջարանում եղած միջադեպին քաղաքական ինչ որ երանգներ կամ ենթադրեցնալ ակնհայտ է եւ պատկան մարմինների կողմից տարածված հայտարարությունից նույնպես ակնհայտ է որ այնտեղ տեղի է ունեցել շաբաթներ առաջ մոտ 2 շաբաթ առաջ տեղի է ունեցել Բախում ծեց կրտով, որտեղ ներգրաված է եղել նաև զենքի կիրառում, եւ այդ կապակցությամբ ոստիկանությունը ձեռնարկել է անհրաժեշտ գործողություններ, ինչի ընթացքում ընթացք է տրվել գործը եւ ձերբակալությունների որոշումը կայացել։ Եվ նման դեպքերին տալ, այսպես ամեն ինչը մեկնաբանել, որովհետեւ կա քաղաքական ենթատեք, պարզապես անընդունելի է եւ, չգիտեմ, մի պարագայում երկու խմբերի միջև է բախում տեղի ունենում, մյուս պարագայում անձնական հողի վրա վիճաբանություն է տեղ ունենում եւ կարծես այնպեսի տպավորություն է, որ բոլորը իրավիճակը լինի դա անձնական, անհատական կամ կրիմինալ խմբերի, ինչ որ բախում արդարացնելու համար փորձում են ինչ-որ քաղաքական ենթատեքստ ձևակերպումը կիրառել, որը չի կարող ընդունելի լինել, այդ դեպքում ինչի համար է մեզ իրավապահ համակարգը, այսինքն եթե բոլորը արդարացնելու են այդ ամենը նման
վարկագծով, իրավական եւ քաղաքական գործընթացները Հայաստանի Հանրապետությունում։ Այլևս որևէ կերպ մեկտեղվել չեն կարող եւ կարծում եմ բոլորը պետք է համակերպեն այս մտքի հետ եւ այդ գործընթացները միմյանց հետ չխաղեն։ Եվ ոստիկանությունը համաչափ է գործում։ Ոստիկանության գործողությունների հետ կապված հանձնաժողովը ստեղծել, որը ինչպես է կոչվում, ուղղակի դա ուսումնասիրել է ծառայողական քննություն։ Ծառայողական քննություն է, այո, կա ընդհանուր ծառայողական քննություն, քննությունը կապարտի թե ինչ է տեղ ունեցել եւ գնահատականները այդ ժամանակ ինչ են։ Իսկ ես մասնագետ չեմ, որպեսզի նկարների հիման վրա եզրակացություն տամ, թե ընդեղ ինչ է տեղ ունեցել։ Ոստիկանությունը արդյոք համաչափ ուժ է կիրառել, թե ոչ, ծառայողական քննությունը ցույց կտամ։ Շնորհակալություն։ Ինչքան է, որ ճիշտ որ Նիկոլ Փաշինյանը հանրության բանի, ոչ հույսին է թողել, հա, որովհետև հանրությանն էր նաև ինչ որտեղ քննադատում, որ այս պատասխանատվությանն է թողել այդ ամեն, եւ հիմա այս իրավիճակում։ Չէ՞ որ ինքն է ղեկին, այսպես ասած, գլխին իշխանության եւ բոլոր գործողությունների պատասխանատվությունը ինչ որտեղ կառավարության վրա է։ Ոչ թե ինչ որտեղ, իհարկե, գործողությունների պատասխանատվությունը կրում է կառավարությունը, եւ ես համաձայն չեմ ձեր այն ձևակերպման հետ, որ հանրության վրա է թողնվում պատասխանատվություն, ինչպես ձևակերպեցիք։ Հա, պատասխանատվությունը, պատասխանատվությունը լսում է հանրության վրա։ Ես համաձայն չեմ ձեր այդ ձևակերպման հետ, որովհետեւ ամբողջ աշխարհում այսօր երկրի բոլոր երկրների ղեկավարները կոչ են անում անհատական եւ սոցիալական պատասխանատվություն դրսեւ, որովհետեւ համաճարակի, համավարակի տարածումը եւ տեմպերի աճը պայմանավորված է յուրաքանչյուրի գործողություններից, եւ դրա հետ կապված այդ դիտակցումը փոխանցել է այդ ընկալումը ներողություն, ինչը փոխանցել է հանրությանը, չի նշանակում, որ պատասխանատվությունը գցել մեկ այլ անձի վրա, դա նշանակում է, որ յուրաքանչյուր է, այո, պարետատունը ձեռնարկում է անհրաժեշտ քայլերը, առողջապահության նախարարությունը 24 ժամ, ինչպես նաև կառավարությունը աշխատում է, որպեսզի մեղմեն հնարավոր վնասները, վտանգները, բայց պետք է նաև մեր մոտեցումը լինի այն, որ յուրաքանչյուրից շատ մեծ բան է կախված, եւ դա է ցույց տալիս այսօր ամբողջ աշխարհում տեղի ունեցող զարգացումները։ Եթե հիշում եք հանրաքվեից հանրաքվի նշանակելուց առաջ եւ այդ օրերին, մենք հնչեցրել ենք հետեւյալ տեսակետը եւ շարունակում է այդ տեսակետը մնալ նույն տրամաբանության մեջ եւ ակտուալ է։ Այսինքն 2015 թվականին ընդունված սահմանադրությունը եւ գործող իրողությունը, իրականությունը պետք է համապատասխանեն իրար, խոսքը սրա մասին է։ Եվ այդ համապատասխանությունը ապահովելու համար հանձնառություն ունի այն կառավարություն, այն իշխանությունը, որը այդ պահին գործում է, եւ մենք գործում ենք հենց այդ տրամաբանության շրջանակներում։ Շնորհակալ եմ։